Իսկանդարի Արաֆիկ։ Դասի ընդհանուր ինչ հատ տարբեր։ Ընդհանուր ժողովուրդ հավաքվել են, որ ապրուստի միջոց չունենք, նու ես անտարում ենք օգտվում, երիտասարդությունով, ես էլ որպես մեծ, ես էլ արարքյացի այդ մոմենտին, Հագին դեսին է, որ ես էլ խոսակցությունը կարգավոր եմ, որ ասենք անտարը արգելա, ես էլ ունեմ անասում վերջը տնտեսություն, ես մաս պետանը, որ սոր նստացենք, ինչով ամ ինձ օգտակար, ես որական, որ իմ աշխատանքը իրականացնեն, ես դրա համար իմ մոտանում, որ իրականացնեն, որ ինչն է պատճառն էլ, դե իրականացնեն, որպես մի երկուս էլ իմ ընտանիքը թե կուզի բարեկամությանը ես պահեմ, այդ արանքը արդեն ստել քաշուկ ինձ հասկսել, այդ կար մի բերետավորին, որ ինձ քաշեցին, արդեն քաշուկը մեկը մոտիկ վերջին չի, արդեն այդ քաշուկը ստվեց, դե ես մեզ մարդ եմ, լիսեն էլ հնգցին, էլ չիմացա թե ինչ ա կատարվում, ես ուզի մոտանամ, ոնց որ դուք ասեցիք, ասեմ, բայ ես խնդրում եմ, էլի թեկուս, ոչ թեկուս, ես մի մոմենտի, ես եկեմ ժողովրդին հավաքված, ես ոչ անտար կտրող եմ, կտրել եմ իմ ժամանակին, կտրել են ենք, ապրել ենք, մեկ էլ անասնապահություն եմ զբաղվում, հողակով 10 տոննա կարտոշկա ունեմ, հիմա ես նախտի ունեմ, ով ինձ կարող օգնի, ես որ 50 գլուխ անասն ունեմ վաճառելու, ես մասպետը կամ Իջևանում թե մարդ կա, որ 50 գլուխը ռեալիզացնի, թեկուս իմ ընտանիքն ապրի, ես դրա համար իմ մոտանում, էլի որ դուք ժողովրդին հատ քաշում եք, հատ ծեծում եք, հատ կոչում եք, ոնց ապրենք, էլ անտարի մոմենտ չկա, էլի մեր ապրուստին, դե մի դուք էլ լրագրում եք, թե ում կհասնի, ում չի հասնի, քաշչուկն ինձ այս ասել, էն ռեխաշ դուրեն տարել, էն ռեխը կյետ հետարանքը խարնվել, էլ են ինստալ ու մայն խարնվել, որ մեզ մարդախի եք տենցանում, ինստան են ասեն, դու մարդ են, բոլորն է ծուցարանի են, ես պատասխանը կտամ նահանց, ես մրտիվալ վարճապետին ասե, եթե լրագրիլ դեկ, եթե միտը խաղորդիլ դի ասա, բարոն Փաշինյան, եթե Ռոբերտ Քոչարյանը կեզ ընդեղ վերացին, ասմին լրիվ նարկամաննի են, սպիստի ծուցին տալի տելևիզրով, լրիվ ծխողնի են, լրիվ վերջը խմած, հարպած վրանների տակից ինչ ենք մաքրում, բա մի մենք ստեղ ոչ վիպնան չենք, այս այդ ինչ դեք ծուց տալ, ես կան մերից են, թե կուզուրի սպեսի ստորմա մոմենտով, եթե ես կան պել ես կաղնացրել, Իջևանը մետ կան բնակցություն չկա, խիմ էլ կայ թուրքի կրիվն, ասյա ինչ, սյա ինչ էլի, սյա ինչ ալլըմ, սյա ոնց ալլըմ, մարդիկ խնդրում եմ, մարդիկ դիմում եմ, մի հարազատ ունեմ, էմի տղեն վիրավորված, սոր երկու տարյա Ղարաբաղ գրուխը հանած, վերջը մի կերպ, էմի ռեխին բանակ են տանում, մոքրիս թորնա, խնդրում ենք ասում, պարոն վարճապետին դիմում ենք, ասում են գոն է, էլի ծարայի, Հայաստան ծարայի, ուղծած ենք Ղարաբաղ չիլի, ասում են որդեղ թուղթը կկաշն են, դեղ պտի միջի մի քիչ մարդկային ձևլի, էլի, մենք ոնչ դյուզ ասմա ծախը կտրում եմ, պիրեմ ծախըմ, բանուր եմ պահամ, բանուր չեմ պահամ, չորս հոգով կինեմ ենք, կարողա 1500 դրամի էտ որով ծախ պիրեն, երանի կլի իմ ունեմ, էլ էտ ավտո ունեմ, սարը պրսրանըմ կյալի, էտ ավտոն դուք տենակ, ամեք կարողա 3000 դրամ չինգնի, 3000 դրամը 2000 դրամը կամ 1000 դրամն են հանցը, բեզին են առնում, յուղ են առնում, գազ են լցնում, երկու կիլոմետրն է ծախ ուտեղում կտրեմ չի բարնում, երկու կիլոմետր է գլորիրով պիրմա, որ ճամպը նստի, որ կծի մաշին։ Հա, ասենք էտ անտարի կարևորություն չկոնով ա կարևորություն ենա, որ մար ծավը տանեմ, դե մի են մենք արդենտար են ենք սոված ընտանիք, մեր Հայաստանը սոված ընտանիք են, մարդ կա չող էլ էտ ապրում են, մարդ էլ չկա, լսում ենք տելևիզրով, ես Երևանի քաղաքացի չեմ, որ օրինակ Երևանի քաղաքապետի աշխատավարձը կրկրակի պատկանում, մեր պարոն քաղաքապետն էլ ամա ես դա չեմ ուզում, իմ ինչերի կա, բայ եթե ամիսը 2000 դոլար անի աստանում, ես 200 դոլար, ես ամիսը ստանում եմ 25000 դրամ թոշակ, բայ չլ էտ ես իմ ես ուժով, ես թե նկարում, մել եք ես նկարում, ես տարեք ժղորդի տելևիզին, էլ էտ ես իսմար, անաստունի դեսի դենի անտար չենք իրում, բայ չլ էտ չեմ կարում ապրեմ, ապրուշ չկա, ես այն պարատնի շոհերը, որ հակեր են մարդան մեջ դուշ եկին։ Սկնտանիքի ձեր իչ-որ անդամներից մարդ են տարել, ոստիկանություն կամ բիլահատարել։ Ախ, որ ստղարաս տարել են։
Հիմա ես էլ դրաման եմ եկել, որ իմ խաթուր, իմ քաշուկը կարողանանք իմ այդ տղեկները չհամբերեն։ Ամեն, հիմա ես գալ եմ մամա, ինչ որ ասել են, թե ոստիկանում ուչունում։ Դրանք խմոտ են լել, ալկոհոլոկ, հիմա ես այդ իմ տվյալ այդ երկու հոգու մար, ես գալ եմ վիզ եմ տնում, եթե նա կյանքում, կյանքում, ես 40 տարեկան մոտկեք են, կյանքում, արաղ մի հատ բաժակ, պիվից բաց հյուրիս պան ալկոհոլոկ զոգավուսած դեն, ես ինչ ամեն ինչ էի պատասխանատու եմ։ Իսկ ձեր պահանջը որն է, որ Հայաստան չկա, ասում եք կոռուպցիա չկա, կոռուպցիա մեծա։ Երանի քրի ես ոչ քրի ցեզանից մի գրուպա եկեք մեր այդ նոյար ես ում տարել են կամ ես որ եկել են ստեղ լացը մեր ամակը մի ձե։ Մի շանց ընտանիք մտնեք ճանտապուշտի տնանք, երի թե կուզի մտնանք։ Ճանապարհ եք փակի ամենք, դուք ինչի համար։ Ճանապարհ փակում ենք, որ ապրելու միջոց չունենք, ես մի ճանապարհ հյուրի փակում, ես ու անտարա հատ չեմ, ուրիշ բան չեմ, ես ճանապարհը փակում եմ, որ ամեմ, ես արտադրել եմ, բերք ունեմ արտադրած, ինչ անեմ, տանում եմ մի խանութում նստած մի մսաված արկա, գնում եմ, բուկս պրնում, ասում ցավոտ տանում, տեղս նեղա, մի անասուն ունեմ, արի մորթի, գոնե ծախենք, ամադե իրեք հոյս հետո կյարի սա, իրա ուզածովը կտրում, ես գնին տանիլ դեմ, ես 10 հոյս հետը փողը տալ դեմ, բայց կան կիլո չի ծախվել, ես եմ ունում եմ, ինչ անեմ ծավոտանում, ես էլ արտադրել եմ, ես իմ համար չեմ ուզում, ես ուզում եմ ժողովրդի ապրում, եթե եկել պարոն վարչապետը, որ հայ ազգը ոտի կանի, ես էլ նրանից առավել եմ ուզում հայ ազգը ոտի կանի, մեկս մեկին համբերատարենք, մեկս մեկին օգնողենք, ես չիշանում, ձյանից մի 20 տարի առաջ մի թաղմանի, մի թամադակար մալադես նրան, ասեր ես նեղ մոմենտներին ասեր, մեկիս մի կտալ յուղ ունենք, մեկիս մի բուր լոբի, մեկիս մի բուր ձավար, բիրեք իրար խարնենք մի տեղ ճաշ եպենք ուտենք, ես ուզում եմ ապրենք, բայց ապրի չիլեմ, բա որ սե տեղ, այ կներ ես իս, սե գոն եմ, ես կամ մի պյուջ ու սենակ, իրիկ ու նլակյան պարկ եմ կնեմ, ես իրեմ նեղում, մարդիկ կյարիս են ոյնակով ուզմը, ես սել եմ տենց դիրին, եկել եմ ինչ, մաստիկաս, ով մաստիկելի, ով ոտա ամեն ինչ չտրել, ես իրա սմար ապրում եմ, բայց ինչ են գիտեմ, ինչ են ապրում։